Ժառանգությանը պաշտոններով չես գնի, վստահեցնում են կուսակցության падգամավորները։ Եթե նրանք մտածում են, որ պետք է առաջարկներ անեն տվյալ պաշտոններով, ուղղակի փորձում են ներգրավել որևիցե մեկի իրենց հետ հանցակցության մեջ։ Զարուհի Փոստանջանը հիշում է, թե այդ պաշտոնամոլությունը 5 տարի առաջ ինչի հանգեցրեց։ ՕԵԿ-ում հիշում են, որ 5 տարի առաջ մարտի 1-ը տեղի ունեցել, սակայն Հեղինե Բիշարյանը չգիտեր, որ մարտի 1-ի գործով դատապարտվածներ չկան։ Եղել են զոհեր, համապատասխան մարմիններն զբաղվել են դրանով, համապատասխան մարտիկ դատապարտվել են, ասաց Հեղինե Բիշարյանը։ Նրա գործընկերը փորձեց ուղղել անճշտությունը։ Դա ասված մենք կարողանանք հնարավորություն ունենանք ապագայում բացահայտել եւ պատժել բոլոր մեղավորներին։ Դաշնակցական Արմեն Ռուստամյանը չի բացառում, որ մարտի 1-ը թողնելով անպատիժ իշխանությունը ճանապարհ է բացում նոր մարտի 1-երի համար։ Եթե դրանից իշխանությունները դասեր չքաղեն, այլ մարտի 1-ի հետ չբացահայտվածությունը թողեն որպես վախի մտնոլորտի մի էլեմենտ, սա ամենասխալ ճանապարհը կլինի։ Դաշնակցական падգամավորն այսօր անդրադարձել է նաև Ռաֆի Հովանիսյանի երեկվային մտքին, որ ազգային ժողովում քաղաքական ճգնաժամից դուրս գալու արձով ժառանգության, դաշնակցության եւ հանրապետականի բանակցությունները չեն ներկայացնում իր անձնական տեսակետը։ Իմ համար տարօրինակ է, մեղմ ասած, որտեղ չի կարող ֆրակցիան չներկայացնել իր կուսակցությանը ազգային ժողովում, գործել իրարից անկապ, անկախ եւ անհասկանալի դրամաբանությամբ։ Իդեպ ազգային ժողովի այսօրվա ճեպազրույցներում ժառանգությունը վերահաստատեց, որ կմասնակցի Երևանի ավականու ընտրություններին, թեպետ այդ հարցը կուսակցությունում չեն քննարկել։ Դաշնակցությունը դեռ մասնակցության որոշում չի կայացրել, իսկ հանրապետականի պարագայում հայտնի է նույնիսկ, թե ով է գլխավորելու համամասնական ցուցակը՝ քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Մայր Արշակյանով, Սեփոսեփյան, IPF-ը։